Այսօր խոսելու ենք 10-րդ դարի ամենախոշոր մտածողի, փիլիսոփայի, բանաստեղծի, աստվածաբանի ու գեղագետի Գրիգոր Նարեկացու մասին։ Աստծո եւ մարդու հավիտենական կապակցման եւ փոխհարաբերությունների աներևակայելի նկարագրողն ու վերլուծողը։ Իր ժամանակի կարծրատիպերը չհանդուրժողն ու ընդվզողը։ Մեկը, որը մերժում էր բոլոր տեսակի ծայրահեղացումները, որը դեմ էր Աստծուն մարդուց բաժանող յուրաքանչյուր կարգից։ Մեկը, որին կարծես թե չհասկացավ իր ժամանակը։ Բարի ողջույն։ Լիտվացի ականավոր բանաստեղծ Էդուարդ Մեժելայտիսը, կարդալով Գրիգոր Նարեկացու ստեղծագործությունները, զարմանքով եւ հիացմունքով գրել է. Նարեկացին մեծ է, նրան հարկավոր է թարգմանել աշխարի բոլոր լեզուներով։ Նարեկացին սյուն է, որը Շեքսպիրի, Դանթեի, Հոմերոսի նման երկինք է պահում։ Այո, թերևս հայ եւ համաշխարհային գրականությանը քաջգիտակ բանաստեղծը չէր սխալվել իր բնորոշմամբ։ Գրիգոր Նարեկացին իսկապես համաշխարհային մեծության հսկաներից է։ Նա մի ամրակուր կամուրջ է միջնադարի ու վերածնության միջև։ Մտավոր այնպիսի մի հեղափոխական, որ սկզբունքորեն կարողացել է ազդել ժամանակի փիլիսոփայական հայացքների վրա, տվել սեփական մեկնությունը բնության, արարչագործության, իմացաբանության, աստծո էության եւ մարդկային կատեգորիաների վերաբերյալ։ Լիտվացի բանաստեղծն այնուհետև շարունակել է. Այս աշխարհում Նարեկացին հայերի համար հսկայական տարածություն կստեղծի։ Թարգմանելիս պետք է չափազանց զգույշ լինել։ Նա Արարատ է։ Չի կարելի հանձնել սովորական ալպինիստի։ Նարեկացին շատ մեծ երևույթ է մեր ընդհանրապես պատմության մեջ եւ կարող ենք նրան անդրադառնալ նրա գրվածքներին որպես ռեֆորմատորի տեսանկյունից։ Իսկապես պատկերացնենք մի ժամանակ միջնադարյան Հայաստան, ավելի հետամնաց կարող եմ ասել բարքերով, ավելի հետամնաց կենցաղով, հա, եւ Նարեկացին հանդես է գալիս որպես այդ իրականության փոփոխող։ Հայ հանճարը կարողացել է խոսել մարդկային ամենանվիրական ու ամենաքնքուշ զգացմունքների հետ եւ կարողացել է հասնել մինչեւ Նարեկացին, որ ապաշխարողի կերպարանքով իր գլուխը բարձրացրել է մինչեւ երկինք ու զրույց է արել Աստծո հետ երես առ երես։ Նարեկացին սկսել է ստեղծագործել դեռ պատանի տարիքից, գուցե թե գիտակցելով վերուստ իրեն տրված առաջնորդն ու մեծ առաքելությունը։ Ասել, որ նա հայ գրական մտքիամնահանճարեղ գրողներից է, կնշանակի ոչինչ չասել նրա մեծության եւ կատարած գործի կարեւորության մասին։ Ցավոք, Գրիգոր Նարեկացու կյանքի, ստեղծագործական ճանապարհի եւ եկեղեցական գործնեության վերաբերյալ մեզ հասած տեղեկությունները շատ չեն։ Ուստի չփոքրացնելով եւ ոչ մի կատարված ուսումնասիրություն, այնուամենայնիվ որպես ամենահուսալի աղբյուր պետք է դիտարկել նրա ստեղծագործություններում, հատկապես Նարեկում ծածկագիր տեքստերով արված կենսագրական բոլոր հիշատակությունները, որոնցից օգտվել են գրեթե բոլոր ուսումնասիրողները։ Մեծ ու հատկանշական է Գրիգոր Նարեկացու թողած գրական ժառանգությունը։ Գրել է բազմաթիվ ճառեր, տաղեր, գանձեր, մշակել հայ հոգևոր շարականների յուրահատուկ նմուշներ եւ իհարկե ստեղծել մոնումենտալ ու մեծարժեք գլուխգործոցը՝ իր թողած ողջ ստեղծագործական ու գիտական ժառանգության գերադիր պսակը՝ Մատյան ողբերգության պոեմը, որը մեզ համար պատմականորեն ու մշակութային ենթատեքստում ունի ճիշտ նույն նշանակությունը, ինչ Սասնա Ծռեր ազգային բանահյուսական էպոսը։ Գոյություն ունի Գրիգոր Նարեկացի հասկացությունը ինքնին իր մեջ եւ մի շատ հետաքրքիր այլ ֆենոմեն հայ մշակույթի, որը իրեն մերձ նարեկացիական բնագրերն են կամ Նարեկացուն շրջապատող ասքերը, ավանդապատումները ժողովրդական եւ այն բացառիկ հենց նշանակությունը, որ տրվել է նրա աղոթքներին։ Նա եղել է հայխոշոր մատենագիր, եկեղեցական գործիչ, խոսրով անձևացու որդին։ Իր եղբոր Հովանեսի հետ դեռ մանկուց կրթվել ու դասերակցություն է ստացել իր մոր հորեղբոր, ժամանակի մեծ ուսուցչապետ Անանյա Նարեկացու մոտ։ Եվ գուցե պատահական չէ, որ հասակառնելով եւ որպես անհատ ձևավորվելով այդ մթնոլորտում, հոր եւ ուսուցչի նման խորն ու նրբանկատորեն է մոտեցել աստվածապաշտության ու քրիստոնեական դավանաբանությանը։ Նրանց օրինակին ծառայելով բարձրաձայնել համակարգում արմատացած բազում խնդիրների ու բաց թողումների մասին։ Եվ որոշ ուսումնասիրողների պնդմամբ եւ առաջ քաշած տարատեսակ վարկածների համաձայն ճակատագրով էլ նմանվել նրանց երկուսին, արժանանալով հետապնդման, սուր քննադատության,
բազում մեղադրանքների ու դատաստանների։ 10-րդ դարը բավականին նշանակալի շրջան է եղել հայերիս համար։ Ռեֆորմացիան, որ ծնունդ է առել ժամանակային հենց այս փուլում, ունեցել էր մի քանի կենտրոնները։ Դրանցից մեկը եղել է Նարեկի դպրավանքը, Հոսքի ակունքներում կանգնած է եղել նշանավոր եկեղեցական գործիչներից Խոստրով Անձևացին, Գրիգոր Նարեկացու հայրը, որը թեև չի կենցաղվարել Նարեկավանքում, սակայն սերտորեն կապված է եղել այդ դպրոցի հետ։ Ըստ պատմիչներ Ասուղիկի, Ստեփանոս Օրբելյանի եւ Կիրակոս Գանձակեցու, Անանյա Մոկացի կաթողիկոսը Խոստրով Անձևացուն նշանակում է Անձևացյաց գավառի եպիսկոպոս։ Խոստրովը լծվում է ծառայողական Սուրբ Պարտականությանը եւ փորձում եկեղեցուն որոշակի նորամուծություններ ձեռնարկել։ Անձևացուն նպատակն էր պարզեցնել եկեղեցական կարգը, վերացնել մարդկանց ու եկեղեցու միջև առաջացած անդունդը, որպեսզի սպասավորներն ավելի մոտ ու հասանելի լինեն ժողովրդին, ապաշխարության եւ դարձի բերելով նրանց։ Նա նաեւ մերժում էր կրոնական բարձր դասին պարտադիր ընծաներ մատուցելու կարգը, եւ հենց ինքն էլ մի գեղեցիկոր հրաժարվում է Անանյա կաթողիկոսին հարկեր տալուց։ Այս քայլը կաթողիկոսի կողմից դիտարկվում է որպես հայ եկեղեցու դավանաբանության մեջ հերձվածք մտցնելու դավադիր փորձ, համարում նրան դավաճան և ենթարկում բազմաթիվ հալածանքների պաշտոնանք անելով։ Այսպիսի հոր արժանի հետնորդ էր Գրիգոր Նարեկացին։ 10-րդ դարում Նարեկա դպրոցում և նրա շուրջ ձևավորվել էր խոշոր մտավորականների մի խումբ։ Իդեմս Անանյա Նարեկացու, իդեմս Խոսրով Անձևացու, Գրիգորի հայրը և վերջապես Գրիգոր Նարեկացու։ Այս երեք գործիչները փաստորեն մշակել էին հայոց եկեղեցին բարեփոխելու մի ամբողջ ծրագիր։ Խոսրով Անձևացին այնպիսի հարցեր էր բարձրացնում այդ բարեփոխման, օրինակի համար, նա ասում էր, հայոց եկեղեցին 9 դաս ունի, շատ ուրճացած էլի, ուրեմն պատկերացեք շինականը, գյուղացին, որպիսի իր մեղքերը քավի և Աստծուն մոտենա, պետք է 9 դասով անցներ, որ մոտենար Աստծուն, այսինքն 9 դասին պիտի տուրք վճար, նա առաջարկում էր, ասում էր, ոզիս կարգեց կապալարու կաթողիկոսին, նա արդեն եպիսկոպոս էր, Խոսրով Անձևացի կնոջ մահից հետո եպիսկոպոս, և բողոքում ասում է այն մարդ, եպիսկոպոսը ինչու պիտի կաթողիկոսին ընծաներ, նվերներ, այսինքն հարկ վճար, սա խփում էր արդեն եկեղեցու ֆյոդալական կառուցվածքի հիմքերին, որտեղ աշխարհի իշխանություններից հետո ամենամեծ ֆյոդալական կառույցը դա եկեղեցին է։ Ըստ ավանդապատումների հրաշքներն ու գերբնական դիպվածները Նարեկացուն հետևել են դեռ մանկուց։ Ասում են, մի անգամ, երբ եկեղեցականները փորձել են ջուր ունենալու նպատակով դեպի վանք գնացող առու բացել, աշխատանքները կատարելու ժամանակ ջուրը եկել դեմի առել մի մեծ քարի, որի պատճառով չեն կարողացել այն հասցնել մինչև վանքի մերձակայք։ Մինչև երեկո տանջվելով և վերջապես հասկանալով, որ հնարավոր չէ մարդկային ջանքով քարը հեռացնել և ջուրն անցկացնել, ճարահատյալ վերադարձել են վանք, առավոտյան այլ հնար գտնելու նպատակով։ Վանքում հանկարծ Եղիշե վարդապետը նկատել է, որ պատանի Գրիգորն իրենց հետ չէ։ «Որտեղ է Գրիգորը?» հարցրել են սպասավորներին, նրանք պատասխանել են. «Մնաց այնտեղ»։ Սա վարդապետին շատ է մտահոգում, շտապում է մեծ քարի մոտ, տեսնելու թե ինչու է Նարեկացին մնացել այդ վայրում։ Հասնում է տեղ ու տեսնում է, որ Գրիգորը ձեռքերը վեր պարզած, վեմի առջև ծնկած աղոթում է առաստված, և երբ խաչակնքում է այդ քարի վրա, քարն անմիջապես պատռվում է, ջուրն ազատորեն սկսում է հոսել մինչև վանքի կողմը։ Վարդապետն այս բոլորը տեսնելով փառավորում է Աստծուն և խիստ զարմանում Գրիգորի կատարած հրաշքի համար։ Գրիգոր Նարեկացու, որպես առանձին երևույթից դուրս, թերևս պետք է դիտարկել այն առասպելը Գրիգոր Նարեկացու և Նարեկի իր մայրանի, որ որպես շնչավոր էակ ստացել է իր առանձին անունը ձեզ և գոյատևել դարերում, այն Նարեկացու առասպելը, որ ապրել է ժողովրդի պատումների մեջ, հետաքրքիր զուգահեռներով, Քրիստոսի կյանքի հետ, օրինակամի պատում, ըստ որի Գրիգոր Նարեկացին վերակենդանացնում է այն թռչուններին, որ
պատրաստվում էր ուտել ուրբաթորը Պասի օրը, երբ իրեն հանդիմանում են։ Այսինքն իշխանություն ունի, ինչպես Քրիստոս ուներ շաբաթ օրվա վրա իշխանություն, անգամ այս երևույթի վրա, եւ ինչպես մանկության պարականոն հավետարանում է պատմում, վերակենդանացնում է այդ թռչուններին։ Նարեկացին նորարար էր ոչ միայն եկեղեցական հայացքներում, այլ նաև ստեղծագործական գործընթացում։ Նա, որպես խոշոր ու գիտակ երաժիշտ, նոր շունչ է հաղորդել հայ միջնադարյան երգարվեստին։ Իրենց տեսակով անգերազանցելի տաղերում նա կարողացել է աստվածաբանական պատկերներ ու ապրումներն արտահայտել բնության զանազան դրսևորումներով, երբեմն օտարելով ավանդական բանաստեղծական ձևերն ու կիրառելով սեփական արտահայտչամիջոցները։ Սուրբ Գրիգոր Նարեկացու անվան հետ է կապված հայ միջնադարյան երգչական մի կարևոր մատյանի ձևավորումը, դա գանձարանն է, որը մինչև 10-րդ դարը գոյություն չուներ։ Մենք գիտենք ժամագիրք, պատարագամատույց, շարակնոց, մաշտոց ծիսարան և այլն, բայց գանձարան ժողովածուն հենց ձևավորվում է Գրիգոր Նարեկացու շնորհիվ, և այդ ժողովածուի մեջ են զետեղվում իր գանձերը և տաղերը, մեղեդիները։ Նարեկացին որպես երաժիշտ նոր շունչ և նոր կյանք է հաղորդել հայ միջնադարյան երգարվեստին։ Նրա ստեղծագործությունները ազատ են եկեղեցական այդ կանոնական մտածողությունից, ավելի անկաշկանդ են, հարուստ են գուսանական և ժողովրդական, կարելի ասել, արվեստից եկող կենսունակ տարերով։ Այո, օրինակ մեզ շատ կարող է հանդիպել նրա տաղերի մեջ այդ ժողովրդական խաղիկները, որոնք պետք է կատարվեն մեկ մի ամբողջական շնչով, հստակ, սլացիկ, օրինակ եմ բերում. Սայլայնի ջանե, իլերնե, տեսնում եք, այդ երկար բախվող նոտաները շատ կարևոր են, այն նրանք են, որ ստեղծում են խաղաղություն, աղոտք և տիպիկ Նարեկացու այդ մթնոլորտը հոգևոր։ Նարեկացու ստեղծագործական ժառանգության մեջ յուրահատուկ դեր ու նշանակություն ունեն գանձերը, ստեղծագործություններ, որոնք գրված են հատուկ եկեղեցական տոնակատարությունների ժամանակ երգվելու համար։ Դրանք ձևով նման են եկեղեցական քարոզներին։ Ժանրի անվանումը ձևավորվել է հենց նրա ստեղծագործություններից, որոնք սկսվել են հենց գանձ բառով։ Գանձ լուսո, գանձ անքնին, գանձ բաղձալի և գրված էին անվանական ակրոստիկոսի ձևով. Գրիգորի, Գրիգորի է երգս, Գրիգորի է երգս այս, որտեղ ինքը Գրիգոր Նարեկացին իբրև հեղինակ շեշտում է հենց դրանց երգվող ուրեմն բնույթը, հա, երաժշտական բնույթը, ինչը որ մեզ էլի շատ բան է հուշում։ Եվ այդ նմուշների մեծ մասը հասել է մեզ շատ ճոխ խազավորումներով, որոնք պահպանվել են հենց այդ գանձարան երգչական ձեռագիր մատյաններում։ Նարեկացու բանաստեղծական մտքի գլուխգործոցը համարվում է նրա 95 գլխից բաղկացած քնարական հոգևոր մատյան ողբերգության պոեմը, որը պսակում է ողջ հայ գրականության միջնադարյան շրջանը։ Այն յուրահատուկ համակարգով, տրամաբանությամբ, կառուցվածքով և եղագիտությամբ արարված մեծարժեք ստեղծագործություն է, որ մինչև այսօր հայ բանաստեղծության ու պոեզիայի պատմության մեջ մնում է անգերազանցելի։ Սրտիս ողբաց այն հառաչանքների աղաղակն առա, դեպ երկինքն ի վեր կեզ եմ ընծայում գաղտնատես Աստված, և իմ սասանյալ հոգու իղձերի պտուղ մայրվող, անձս տոչորող թախտության հրի վերա դնելով, կամքիս բուրվարով առաքում եմ քեզ։ 1000 թվականին Սարգիս կաթողիկոսը Գրիգորին մի նամակ է ուղարկել աստերվույթին կամ պատվիրակներ է ուղարկել, ասել է, լսել եմ, որ դու ինչ-որ մեծ աշխատություն ես գրում, լավ կլնի գաս անի, կաթողիկոսական դիվանից օգտվես և այստեղ գրես քո այդ գրվածքը, լսում եք, որպիսի իր հսկողության տակ գրվի մատյանը։ Նարեկացին գալիս է,
գալիս է եւ սկսում է գրել, բայց իհարկե նրան մտահոգում է իր մատյանի ճակատագիրը։ Նա նույնիսկ համոզված էր, որ գրել վերջացնելուց հետո կաթողիկոսը Սարգիս կազմակերպելու է մի դատ մատյանի եւ վերջում դատապարտելու է մատյանը եւ ոչնչացնելու է։ Ես կարծում եմ, որ այն, որ մատյանը հասել է մեզ, մենք պարտական ենք մի կնոջ Մահրամ Պահլավունի սպարապետի տիկնոջ, տիկին Սոֆիային։ Ես կարծում եմ, որ տիկին Սոֆիան հովանավորել է, որպեսզի Գրիգորը գաղտնի ձևով երկու օրինակ գրի Մատյանը, եւ մի օրինակը տիկին Սոֆիայի մարդկանց միջոցով փախցրել են, տարել են Վասպուրական։ Մատյան ողբերգության աղոթագիր գրական կոթողն արժեքավոր է ոչ միայն իր գեղարվեստական նշանակությամբ, այլ նաև ունի գերբնական, հոգեթերապևտիկ ազդեցություն լսողի եւ ընթերցողի համար։ Հազարավոր մարդիկ, այս էլ քանի հարյուրամյակ հավատով մոտենալով վերերկրային այդ քերթվածքին, ստացել են իրենց աղոթքների պատասխանները՝ հոգևոր եւ մարմնավոր բժշկությունը։ Ապաշխարություն, ինքնամաքրում, անձի կատարելագործման մղում, հանցանքների ու մեղքերի խոստովանություն, զղջում, ազատագրություն, թե հրաշագործություն։ Ինչ է ի վերջո թաքնված, ինչ առանձնահատուկ ուշ կա այդ մեծակտավ պոեմում։ Պարույր Սևակը Նարեկացու Մատյան ողբերգության պոեմի վերերկրային բնույթի մասին ասել է հետևյալը. Լինելով մեր հին գրականության ամենից շատ հրատարակված ու հայ ժողովրդի մեջ ամենատարածված գիրքը, իր բազմաթիվ վերնագիր անվանումների փոխարեն կոչվելով պարզապես Նարեկ, բանաստեղծության պես արտակարգ ու անզուգաբախտ հատորը ոչ այնքան ընթերցվել է, որքան համբուրվել։ Դրվել ոչ այնքան դարակի կամ գրակալի, որքան հիվանդի ճակատի վրա կամ բարձի տակ, ոչ այնքան հասկացվել, որքան զգացվել, ոչ այնքան գնահատվել, որքան պաշտվել։ Այո, Նարեկով բժշկվելու փորձառությունն այնքան տարածված է հայ ժողովրդի շրջանում, որ նույնիսկ ձևավորվել է համապատասխանողություն՝ Նարեկաբուժություն։ Դե Նարեկաբուժություն տերմինը նախ այսպես իմ աշխատանքից ծնվեց, այդպիսի տերմին չկար, կար Նարեկաբուժություն, Նարեկաբուժություն, այսինքն սա մոտ 35 տարի երևի ավել, երբ որ ես սկսեցի ցույց տալ որպես բժիշկ, եւ հասարակությունը այսպես ընդունեց, որտեղ դա իր սրտի խոսքին ուղղված խոսք էր, եւ մարդիկ սկսեցին կարդալ, լսել, բայց պիտի ես բոլորին լուրջ մոտենալ եւ երևակայության պատկերացումով հավատին չմոտենալ, թվացյալ։ Նարեկաբուժությունը ըստ էության Աստվածաշնչյան ավետարանական ճշմարտությունների մեկնությունն է, որտեղ Նարեկը մեկնում բացատրում է Քրիստոսի բուժման բոլոր հնարավորությունները եւ իսկությունը, ցույց տալով, որ ժամանակը չունի սահման, այսինքն ինչպես հայ մեջ շեշտվում է Հավիտյանս Հավիտենից, այսինքն այն բժշկությունները, որը Քրիստոսը կատարում էր, որը մենք ծանոթանում ենք Աստվածաշնչում, իրական եւ ռեալ են այսօր։ Նարեկի միջոցով այդ բժշկությունները բացահայտվում են, ի կատարածվում եւ մատուցվում են մարդկանց։ Մինչև այսօր էլ նրա աղոթագիրքը լայնորեն տարածված է հայ ժողովրդի մեջ եւ կոչվում է պարզապես Նարեկ։ Այս տաղերի մեջ իրար են միանում հոգեկան ոգեշնչումն ու բանաստեղծական իսկական ոգևորությունը, եւ Գրիգորի շատ այլաբանություններ մնում են սքանչելի, անկախ իրենց աստվածաբանական մեկնությունից։ Վալերի Բրյուսով։ Նա մեր հոգու հայելին է։ Մեզ պետք է հայելի, որպեսի մենք տեսնենք, այդ հայելին խոսքի հայելի է, պատկերացեք այդ խոսքի առաջ, երբ որ դու զգում ես, տեսնում ես բաներ, որ քո հոգին տանջում է, դու վատ էիր զգում, չէ, գնում ես բժիշկների, անալիզների, ամեն ինչ լավ է, բայց դու վատ ես, որտև ոնց են հաճախ ասում, հոգիս ցավում է, հա, հոգին կարող է ցավալ, հոգին իր պատկերը փոխում է, այսինքն պետք է Նարեկի խոսքը, դրա համար պետք է, այո, բարձի տակից հանել, խոսք դառնա, դու կամ կարդաս բացատրան կամ լսես այդ աղոթքները, որի տակ տեսնում ես աստորեն քեզ։ Ինչպես հիշեցնում է Նարեկ, առանց Քրիստոս Աստված չկա փրկություն, առանց գաղտնիքները խոստովանելու, անձը մեղադրելու չկա քավություն։
Նարեկաբանքում նրա շիրմատունը երկար ժամանակ բազմաթիվ հայերի համար եղել է ուխտատեղի։ Եվ այցելուների շատերն են Նարեկացու անձի շուրջ հյուսել բազմաթիվ առասպելներ ու հրաշապատում զրույցներ։ Շատերն էլ այդ ավանդազրույցները լսելով հավատալով եկել են ու գտել նրա գերեզմանը իրենց երազանքի ու հրաշքի իրագործման սպասումով։ Ավանդազրույցներից մեկը պատմում է այն մասին, որ Ախթամարում ապրող Անդրեաս անունով մի մարդ, որի կինը երկար տարիներ ամլությամբ տարապել է, կնոջն առել ու եկել է Նարեկացու գերեզմանին ուխտի, նրանից որդի խնդրելով։ Շատ չանցած Աստված իսկապես նրանց մի որդի է պարգևել։ Ծնողները երախտագիտությամբ լցված նրան անվանակոչել են Գրիգոր։ Գրիգորի 7 տարին լրանալուն պես Անդրեասը, կինն ու արդեն պատանի Գրիգորը որոշում են դարձյալ այցելել Նարեկացու գերեզմանին։ Ճանապար են ընկել նավակով և երբ հասել են Վանա լճի մեջտեղի հատվածը, մեծ քամի է բարձրացել։ Եվ փոքրիկ Գրիգորն ընկել է լճի մեջ։ Որոնողական աշխատանքները ոչ մի արդյունք չեն տվել։ Ծնողները դառնագին տուն են վերադարձել և այնքան լաց եղել ու ողբացել, որ մի առավոտ կուրացել են։ Մեկ տարի անց դարձյալ որոշում են գնալ սրբի գերեզմանին այցի, այս անգամ խնդրելու, որ Նարեկացու բարեխոսական աղոթքի միջոցով Աստված լուսավորի նրանց կուրացած աչքերը։ Հասնում են տեղ, բացում գերեզմանի դուռն ու տեսնում իրենց մանուկ Գրիգորին, ջրաթաթախ նստած գերեզմանաքարի վրա։ Սրբի մասին նրա նկատմամբ վերաբերմունքը միանշանակ չի եղել իհարկե, ելնելով այն բանից, որ ինքը նախանձախնդիր է եղել եկեղեցական պաշտամունքի կարգու կանոնի, ըստ նրա մասին ավանդված վարքերից մեկի, քանի որ ժամանակաշրջանը շատ խառնակ էր և կային աստվածաբանական վեճեր քաղկեդոնականության և մեր ավանդական դավանանքի հարողների միջև, ուստի և այս հակամարտության շրջանակներում էր, որ Սուրբը ձգտում էր, երբեմն նույնիսկ հանդիմանում էր իրենից, եթե կարելի է այսպես ասել, բարձրաստիճան հոգևորականներին, որ չլինի թե հանկարծ եկեղեցու միաբանությունը խախտվի։ Այս հանգամանքներում էր, որ թշնամանք առաջացավ իր նկատմամբ, ոչ թե այլ ինչ-որ մեղադրանքներ հիմնավոր էին, այս հանգամանքներում էին, որ նրան պիտակավորեցին, այդ թվում նույնիսկ այն աստիճան, որ համարեցին թոնդրակեցիներին հարող։ Նարեկացու կյանքի մասին հավաստի տեղեկությունները չափազանց քիչ են և կծկտուր։ Եվ հենց դա էլ պատճառ է հանդիսացել նրա կենսագրական դեպքերի վերաբերյալ առաջ քաշել բազում իրարամերժ կարծիքներ։ Ուսումնասիրողներից ոմանք պնդում են, որ նա պայքարում էր արծաթասեր, մարմնավոր, մարդկանց հարստահարող եկեղեցականների դեմ։ Ըստ նրանց առաջ քաշած վարկածի հենց այդ վարքի պատճառով արժանացել է եկեղեցական խավի անհանդուրժող վերաբերմունքին և մեղադրվել թոնդրակյան շարժման հետևորդ լինելու մեջ։ Թեպետ ինքն իրեն երբեք թոնդրակեցի չի համարել և գրավոր կերպով նույնիսկ հանդես է եկել այդ շարժման դեմ։ Ըստ էության Նարեկացին չէր ընդունում թոնդրակեցիների առաջ քաշած ծայրահեղությունները։ Համախոհ չէր նրանց վանքերն ու եկեղեցիներն ամբողջությամբ քանդելու գաղափարի հետ, այլ նրա նպատակն էր եկեղեցիներում ու վանքերում կատարել հիմնային բարեփոխիչ ծրագրեր, առաջին պլան մղելով Աստծուն։ Հոգևոր մշակութային բնույթի բարեփոխումներ էին առաջարկում Անանյան, ապա նաև Գրիգորը։ Նրանք հասկանում էին, որ ժողովուրդը հեռացել է եկեղեցուց։ Բացի դրանից, հին ծիսակատարությունները այնքան տաղտուկ էին, որ Նարեկացները առաջ էին քաշում այդ ծիսակատարությունները աշխուժացնելու գաղափարը։ Նրանք տաղեր և գանձեր սկսեցին գրել բնության երևույթների նկարագրությամբ և այլն հոգևոր թեմաները բնության երևույթների նկարագրությամբ, որպեսզի ժողովրդի մոտ ու հասկանալի լինի, հարազատ լինի։ Մի խոսքով, այսպիսի լուրջ բարեփոխումները կղերականությունը սվիններով դիմավորեց։ Թեև միջնադարում սրբերին դատելու գործընթացը պատվաբեր չէր եկեղեցու սպասավորների համար, այնուամենայնիվ հայ սմավուրքը Նարեկացուն վերաբերող տեղեկություններում նկարագրում է մի դրվագ, որտեղ հավաքվել է հոգևորական բարձրաստիճան խավը, եպիսկոպոսներն ու իշխանները, դատելու միջնադարյան ականավոր եկեղեցական գործիչ ու բանաստեղծ Գրիգոր Նարեկացուն։ Ըստ այդ տվյալների, հրաշագործությամբ Նարեկացին կարողացել է ապացուցել իր սրբությունն ու արդարացվել է։
Այս իրադարձության վերաբերյալ բնականաբար պատմագետներն ու նարեկացիագետները նույնպես ունեն իրենց տեսակետները։ Ականավոր պատմաբան և աստվածաբան Միքայել Չամչյանը նույնիսկ նշում է այս դատական հավաքի տեղն ու տարեթիվը՝ Շիրակի գավառի թագավորական Անի քաղաք 987 թվական։ Պատմիչ Մաթեոս Ուրհայեցին այս մասին հիշատակում է, որ կաթողիկոս Խաչի Կարշարունու նստավայրում, Անիում կամ Արգինայում 987 թվականին գումարվել է եկեղեցական ժողով։ Հավանականությունը մեծ է, որ Պատմիչը խոսում է հենց այդ դատ կոչվածի վերաբերյալ, որի ժամանակ իբրև ծայթ կանչվել և մեղադրվել է Գրիգոր Նարեկացին։ Բնականաբար Նարեկացին այն երևելիներից էր, որ այդպիսի հավաքի չէր կարող գնալ առանց իր ուղադավանությունը հաստատող մի գրվածքի, որով պետք է կարողանար ապացուցել իր անմեղությունը կամ խոստովաներ հանցանքները։ Դա միջնադարում ընդունված կարգ էր։ Եվ ահա, շատերի պնդմամբ հայտնի և մեզ հասած Կճավա վանականին գրված նամակը Նարեկացին հեղինակել է հենց այդ դատի առիթով։ Պատմաբաններից ոմանք այն կարծիքին են, որ այդ թուղթը միտումնավոր է գրված որպես ուղադավանության գրավորապացույց և որ Նարեկացին առանձնապես անհանգստացած չի էլ եղել Կճավի վանականների թոնդրակեցիների շարժմանը հարելու փաստից։ Ըստ կարգի, նամակի հետ նա պետք է ունենար նաև մեկ այլ գրվածք, որտեղ շարադրված պետք է լինեն իր հավատքի հիմունքները։ Այդպես էլ ոչ ոք չի կարող պնդել, եղել է այդ բազմից շրջանառվող դատի պատմությունը, թե ոչ։ Այս մասին հայ մատենագրությունից մեզ ոչինչ չի հասել։ Այն նկարագրվում է միայն հայտնավորքում, սակայն Նարեկացուն, որպես հերձվածող, աղանդի հետևորդ և ծայր, այսինքն հունադավան, հետապնդման վերաբերյալ տեղեկությունները առաջ են քաշել մի քանի գիտնականներ ու պատմագետներ։ Նրանցից շատերը բանաստեղծի գրական ժառանգության հիմքի վրա կատարած հետազոտությունների արդյունքում պնդում են, որ այդ պատմական դատն այնուամենայնիվ եղել է, սակայն քիչ չեն նաև հակառակ կարծիք ունեցողները, աստվածաբաններն ու պատմագետները, նաև հայ առաքելական եկեղեցու ներկայացուցիչները, որոնք բացառում են այդ դատի գոյությունը և շրջանառվող պատմությունը համարում հակաեկեղեցական բարքերի արգասիք։ Բազմաթիվ գիտնականներ և աստվածաբաններ դատի, որպես կայացած փաստի վերաբերյալ ունեն բացարձակ ժխտողական վերաբերմունք։ Նրանք կտրականապես հերքում են դեպքի հավաստի լինելը, պնդելով, որ եկեղեցական խավը չէր կարող Նարեկացուն դատապարտել, չէ՞ որ վերջինս վայելում էր մեծ հարգանք և ակնածանք հենց իր կենդանության օրոք։ Ըստ նրանց սա հերյուրանք է, հորինված իրողություն հայ առաքելական եկեղեցու բարի համբավի վրա ստվեր գցելու անընդունելի մի փորձ։ Սուրբ Գրիգոր Նարեկացին ունի մեկ աշխատություն ընդդեմ թոնդրակիցների, և եթե ինքը հարող էր, ապա ինչու էր այդ աշխատությունը գրում։ Բայց դարձյալ ասեմ, հանիրավի է այս մեղադրանքը, որովհետև այն գալիս էր ուղղակի այն թշնամանքից, որ որոշ հոգևորականներ ունեցել են իր նկատմամբ, ելնելով այն բանից, որ ինքը հանդիմանել է, ընդդիմացել է հանուն եկեղեցու միասնության, որ չլինի թե որ վեճը խաթարի եկեղեցու անդորը։ Այն արձագանքը, որ ինքը հատկապես ստացավ եկեղեցու կողմից, բավականին բացասական էր։ Չմոռանանք ասել, նրան դատապարտել են, անգամ կանչել հոգևոր դատարան, հազարկել են նրան հոգևոր կոչումից թոնդրակեցիների գաղափարներին հարելու համար։ Ի դեպ, ամենայն հավանականությամբ հարել է թոնդրակային շարժմանը։ Կարծիք կա նաև, որ Խաչի Կարշարունի կաթողիկոսի մահից հետո Նարեկացին Վասպուրականի արծրունյաց տոհմի կողմից ներկայացված է եղել նաև կաթողիկոսական ընտրությանը և պարտվել, քանի որ այդ արդիվ Գագիկ առաջին թագավորը Անիում ժողով է նախաձեռնել, որի ժամանակ միաձայն կաթողիկոս է ընտրվել Սարգիս Սևանցին։ Ուսումնասիրողներից ոմանք պնդում են, որ ինչպես Գագիկ թագավորն էր ուզում կաթողիկոսի տիտղոսը տրվել իր սիրելիին Սարգիս Սևանցուն, այնպես էլ Վասպուրականի արծրունիների տոհմ ներկայանում կաթողիկոսի պաշտոնում տեսնել իրեն սիրելի Գրիգոր Նարեկացուն։ Այդպիսով վերջապես հնարավորություն ունենալ կաթողիկոսարանը Վասպուրական տեղափոխելու, մանավանդ որ հենց Արծրունի եղբայրներից Գուրգենի պատվերով էր 977 թվականին Նարեկացին գրել իր Սողոմոնի երգ երգոցի մեկնությունը ֆերդուցական աշխատանքը։ Սարգիսը Գրիգոր Նարեկացու անձնական թշնամին է։ Այն աստիճան, որ Սարգիս կաթողիկոսը պատվիրում է Ասողիկ պատմիչին գրել հայոց պատմությունը իրենց դարաշրջանի, որը ավարտվում է 1004 թվականով, Նարեկացին վախճանվել է 1003 թվականին։ Ասողիկի պատմությունը ավարտվում է 4 թվականով։ Իր պատմության մեջ նա հատ անուն առ անուն նշում է այդ դարաշրջանի խոշոր կրոնական գիտական գործիչների անունները, այդ թվում նաև Անանյան Նարեկացու անունը,
Բայց Գրիգորն Արեկացու անունը անգամ չի տալիս։ Պատմական տարեկրության պատվիրատուի Սարգիս Կաթողիկոսի հրահանգներ, թե հենց ասողիկ պատմիչի անձնական վերաբերմունքի արդյունքը պնդել չենք կարող։ Սակայն ցավալի ու մեզ համար ամոթալի փաստն այն է, որ Արեկացու անունը այդ պաշտոնական պատմակրության էջերում իսպառ բացակայում է։ Եվ դարձյալ հայս մավուրքն է հղում տալիս, որ իր գլուխգործոցը Նարեկն ավարտելուց 1 տարի անց 1003 թվականին Նարեկացին շատ անժամանակ կնքում է իր մահկանացուն, անավարտ թողնելով բազում բարենորոքիչ ծրագրեր։ Նարեկացին մեր պատմության իրական բարոյագետ հեղափոխականներից էր, մտքի, արժեքների, գաղափարների նորարարը իր մատյանով։ Նա իր ողջ ստեղծագործական ժառանգությամբ ու կյանքով ապացուցում է մի շատ կարևոր սկզբունք. Անկատար մարդն առանց կատարյալ Աստծո ոչինչ է, սակայն Աստծո բարեհոգության արդյունքում ամեն ինչ հոգի տիեզերաչափ։ Մենք, իբրև ժողովուրդ, մեզ կարող ենք բախտավոր համարել, որովհետև ունենք այնպիսի մեկը, անունը Գրիգոր Նարեկացի։ Նա նման չէ նույնիսկ Արարատին, որ հեռավորությանը միջոցի մեջ նույնպես փոքրանում է։ Նա նման է հորիզոնի, որքան հեռանում է իրենից, նույնքան մոտենում է ինքը։ Եվ ինչքան մոտենում է իրեն, այնքան հեռանում է նա, մնալով միշտ անհաստ և անմատույց, երբեք չփոքրացող և միշտ բացարձակվող։ Պարույր Սևակ։ 2015 թվականի ապրիլի 12-ին Հռոմի Սուրբ Պետրոս տաճարում հայոց ցեղասպանության զոհերի համար մատուցվող Սուրբ Պատարագի ժամանակ Գրիգոր Նարեկացուն շնորվեց տիեզերական վարդապետ տիտղոսը։ Սա կաթոլիկե եկեղեցու բարձրագույն տիտղոսներից մեկն է, որին ողջ աշխարհում արժանացել են մոտավորապես 4 տասնյակ սրբադասված անձիք ու աստվածաբաններ։ Տիեզերական վարդապետ տիտղոսը մասնավորապես Նարեկացու առումով նշանակում է, որ իր թողած հոգևոր ու գրական ժառանգությունը և հատկապես մատյան ողբերգության պոեմը քրիստոնյա եկեղեցու համար համարվում է վարդապետություն և հավատքն արտահայտելու կերպ։ Հայ սրբադասված անձերից Նարեկացին միակն է, որ արժանացել է այդ տիտղոսին։ Գրիգոր Նարեկացին այն մեծագույն բանաստեղծներից է, որի մասին գրվել են տասնյակ ուսումնասիրություններ, ծոներքներ, հոդվածներ, գեղարվեստական ստեղծագործություններ։ Նրա բանաստեղծությունները ընթերցվել են լավագույն դերասաների կողմից լավագույն բեմերում, իսկ սքանչելի տաղերը ներկայացվել ինչպես Հայաստանում, այնպես էլ երկրից դուրս մեծ հարթակներում։ Ազուր կարեգակները հիմնված է Գրիգոր Նարեկացու մատյան ողբերգության պոեմի հիման վրա, որի սցենարի հեղինակը և բեմադրող ռեժիսորը Ռուդոլֆ Խարատյանն է։ Ներկայացման հիմնական գաղափարախոսությունը, այն հիմնական միտքը, որը Ռուդոլֆ Խարատյանը փորձում էր փոխանցել հանդիսատեսին, նա է, որ հոգևոր աշխարհը, եթե ամուր է լինում, իր ֆիզիկական գոյությունն էլ ամուր լինում, և այս ներկայացման մեջ ներկայացվում է Նարեկացու ազդեցությունը հայկական էության ամրապնդման և կայացման հարցում։ Ներկայացումը, գործողությունը կատարվում է ժամանակ տարածություն գաղափարից դուրս, և մենք ստեղ տեսնում ենք Նարեկացու կապ Աշիլ Գորկի հետ, Թորոս Ռոսլինի հետ, և պատմիչն է բոլորի կապը հանդիսանում, ով ներկայացված էր Գուրջիևի կերպարանքով։ Թվականին Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Վահե Շահվերդյանը Արմոնո թատերական փառատոնի շրջանակներում Վանաձորի Հովանես Աբելյանի անվան դրամատիկական թատրոնում բեմադրեց Գրիգոր Նարեկացու մատյան ողբերգության պոեմի հիման վրա մի հրաշալի ներկայացում, որտեղ դերակատարման հանդես եկավ Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Հակոբ Ազիզյանը։ Լավուց ուսումնասիրել եւ վերջը որոշեցի, որ ինքս անեմ բեմականացումը։ Ամենաբարդը եղել է, որ Նարեկացին ինչպես լուս աշխարհ եկավ, ինչպես հրաժարվեց Աստծուց, ինչպես պատժվեց նրա կողմից, և իր մեղաներով քավելով իր մեղքը արժանացավ Քրիստոսի հայտնության և դասվեց մեր սրբերի շարքում։ Այսպես, ուրեմն, նրա գրքից «Ի խորոց սրտի խոսք Աստծո հետ» այդ առանցին գլուխներից ես կարողացա տրամաբանական կենսագրություն ստեղծել և հասցնել ավարտին, մինչև նրա սրբանալը։ Թող արտասունքներ ժայթքեն նրանց աչքերից, և թող քո հոգին խառնվի նրա հետ, մեծի տարող շունչը միանա քո, ինչը նորած բանաստեղծությանը, որ աղերսամատյան այս ողբերգության հասցնեմ Ավարտին։
Գրիգոր Նարեկացուն բազմաթիվ արվեստագետներ են անդրադարձել, թե ուղակի, թե անուղակի կերպով։ Նա այն հանճարեղ անհատն է, որի շուրջ հյուսված խորհրդավորությունը այդպես էլ երբեք չի նահանջելու։ Նա ապրելու այնքան, որքան ապրում է հայն ու գիտակցում իր հոգևոր ակունքն ու ինքնության սկիզբը։ Նրա գիրն ունի հավիտենականության կնիք, որովհետև նա գտել էր բանալին հավիտենական հավերժի մասին ճշմարտությամբ խոսելու։ Չափազանց մեծ է Գրիգոր Նարեկացու ավանդը հայ նորարարական մտքի ձևավորման, հայ գրական լեզվի զարգացման գործում։ Նա ականավոր փիլիսոփա է, չգերազանցված գեղագետ, վեհագույն լեզվաշինարար, խորաքնին գիտնական ու հանճարեղ բանաստեղծ։ Նրա թողած գրական ժառանգությունը մեր այցեքարտն է, մեր կենսագրությունը, մեր ինքնության հայելին։ Եվ գուցե հենց կյանքի օրինաչափությունն է այդպես, որ հսկաները չպետք է տեղավորվեն սեփական ժամանակի մեջ, և որ իրենց իրական գնահատականը պետք է երևա միայն դարերի խորքից։ Մնացեք խաղաղությամբ, իսկ մեկ անպայման կհանդիպենք իմանալու ավելին։